Վերջին բոլորին այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարելի է պատրաստել ականջակալների սիլիկոնե պահոց։ Նախ եւ առաջ թղթի վրա գցում ենք այսպիսի պատկեր։ Հետո թղթից կտրում ենք որոշակի հատված։ Ուղղությամբ խոսում ենք, որպես ստացվի այսպիսի ձև։ Ժողովրդից կտրում ենք 3 կտոր և սոսնձում այսպես, որ գտնվենք կենտրոնի մոտ։ Ահա այսպես։ Հետո սկսում ենք լացնել սիլիկոնը մեր թղթե ֆորմայի մեջ։ Կտրիչով հեռացնում ենք թղթի և ժողովրդի ավելորդ մասերը և անում ենք կտրվածքներ ժողովրդի վրա։ Վերջում ներկում ենք ցանկացած գույնով ըստ ճաշակի, իսկ ականջակալները այսպես երբեք չեն խառնելի։ Հիմա օրացեք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայքը։